Մարտի 8-ին հրապարակվել է Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի շնորհավորական ուղերձը կանանց տոնի առիթով, որում ասվում է. Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնից կանանց տոնի առիթով հայրապետական մեր օրհնությունն ենք բերում տիկնանց եւ օրիորդներին ի հայրենիս եւ ի սփիւռս։ Այս տոնական օրը մենք վերստին առիթն ունենք գնահատանքի խոսք եւ ջերմ բարեմաղթանքներ ուղղելու մեր մայրերին, քույրերին ու դուստրերին, որոնք իրենց հոգու ողջ նվիրումով ու նախանձախնդրությամբ աստվածպարգև իրենց ձիրքերով ու շնորհներով անփոխարինելի ավանդ են բերում ընտանիքներում, ազգային ու եկեղեցական մեր կյանքի տարբեր ոլորտներում։ Այսօր, երբ մեր երկիրն ու ժողովուրդը ծանր մարտահրավերների առջև են, հայրական մեր հորդորն է, որ կանայք նույն հոգատարությամբ ու նախանձախնդրությամբ շարունակեն սրբազան մեր արժեքներով ու ավանդներով սնել ու կրթել ազգի զավակներին, նրանց սրտերում սերմանելով սերն ու նվիրումը առ Աստված, առ հայրենին եւ մեր Սուրբ Եկեղեցին։ Աղոթք ենք բարձրացնում առ Փրկիչ մեր Տերը, որ օրհնի ձեզ, սիրելի տիկնայք եւ օրիորդներ, հաստատուն ու աներեր պահի ձեր հավատքն ու հայրենասիրությունը, պարգեւի երջանկություն եւ նորանոր ձեռքբերումներ անձնական կյանքում եւ բոլոր բարի գործերում։ Խաղաղություն, բարօրություն ձեզ եւ ձեր ընտանիքներին, մեր հայրենիքին եւ համայն ժողովրդին, ի սփիւռս աշխարհի։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի սերն ու շնորհները թող միշտ լինեն ձեզ հետ եւ ամենքի։ Ամեն։